Մայիսի 17-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կգտնվի հարավից արևադարձային լայնություններից ներթափանցող տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք առաջիկա 5 օրերին կմնան մեր տարածաշրջանում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետության ողջ տարածքում անբավարարության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին բոլոր մարզերում կդիտվի առանց տեղումների եղանակ, իսկ օդի ջերմաստիճանը կբարձրանա ևս 3-ից 4 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության տարբեր գոտիներում։ Շիրակում տեղումներ չեն լինի, գիշերը մարզում սպասվում է 2-ից 5, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն սպասվում նաև Կոտայքում, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 2-ից 5, ցերեկը 16-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 10, ցերեկը 19-ից 22 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը մարզում կդիտվի 3-ից 6, ցերեկը 16-ից 19 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում տեղումներ չեն լինի, ջերմաստիճանի բարձրացումը կշարունակվի, Լոռիում գիշերը պետք է սպասել 4-ից 7, ցերեկը 17-ից 20, Տավուշի նախալեռներում գիշերը 6-ից 9, ցերեկը 17-ից 21 և Տավուշի հովտային գոտում գիշերը 9-ից 12, ցերեկը 19-ից 22 աստիճան տաքություն։ Արագածոտնում օրը կանցնի առանց տեղումների, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 2-ից 5, ցերեկը 15-ից 18, նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 11, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում սպասվում է առանց տեղումների օր, ջերմաստիճանի բարձրացում, Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 8-ից 11, ցերեկը 21-ից 24, Արարատի հովիտներում գիշերը 10-ից 12, ցերեկը 24-ից 27 և Արմավիրի մարզում գիշերը 8-ից 11, ցերեկը 24-ից 26 աստիճան տաքություն։ Վայոց ձորում առաջիկա օրերը կանցնեն առանց տեղումների, մարզի լեռնային գոտում գիշերը սպասվում է 2-ից 5, ցերեկը 16-ից 19, նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 13, ցերեկը 23-ից 26 աստիճան տաքություն։ Սյունիքում սպասվում է առանց տեղումների եղանակ, մարզի լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 3-ից 6, ցերեկը 15-ից 18, նախալեռնային հատվածներում գիշերը 6-ից 9, ցերեկը 18-ից 22 և հովիտներում գիշերը 12-ից 15, ցերեկը 24-ից 27 աստիճան տաքություն։ Երևանում կդիտվի պարզ երկինք, առանց տեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում կգրանցվի 9-ից 11, ցերեկը 23-ից 25 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։